Каждая секунда уходила из моей жизни. Я понимала, что я умираю. Меня положили на обследование и обнаружили у меня злокачественную опухоль желудка. Я понимал, что 6000 вольт – это смертельно. Я чувствовала, что умираю. Я уже смирилась с мыслью, что все равно я умру. Иисус тот же вчера, сегодня и вовеки. Чудеса Христа принадлежат также и вам. Будьте благословлены. Սիրելիս եւ այսպեսով կրկին մենք եթերում ենք, մենք ունենք հրաշալի ժամանակ եւ մենք այնքան ուրախ ենք, որ դուք միացել եք այսօր մեր հաղորդմանը։ Ես հավատացած եմ, որ դու օրհնված կլնես այսօր, որովհետեւ չի կարող պատահի քայլել Քրիստոսի հետ եւ չլինել օրհնված։ Չի կարող լսել Քրիստոսի մասին եւ չլինել ուրախացած։ Չի կարող տեսնել Հիսուսին եւ չլինել փառավորված։ Իրականում հանդիպել Քրիստոսի հետ դա նշանակում է փոխվել, դա նշանակում է փոխել քո կյանքը եւ գիտեք մահկանացուից դառնալ անմահ եւ ունենալ հավիտենական կյանք։ Եթե մենք առաջ ապրում ենք պարզապես մեռնելու համար եւ գիտեք մեր վերջը դա միայն 4 փայտն էր, ապա այսօր մենք այդ հույսը չունենք, մեր հույսը կենթանի է, մենք ունենք հավիտենական հույս եւ մենք քայլում ենք Հիսուս Քրիստոսի հետ։ Սրանից այսօր մենք Երևանում ենք, մենք Հայաստանում ենք եւ իրականում ես հավատացած եմ, որ սա օրհնված երկիր է, որտեղ գիտեք ինչու է օրհնված երկիր, այն երկիրն է օրհնված, որտեղ գործում է Տերը։ Միգուցե շատ տնտեսականով լավ երկրներ կնեն, բայց եթե Տերը չի գործում, ում ապետ տնտեսությունը, չէ որ Աստծո խոսքը ասում է, ոչ միայն հացով մարդ կապրի, ապա Աստծո խոսքով։ Եվ ես այսօր կարող եմ վկար լինեմ, թե ոնց է գործում այստեղ Հայաստանում Տերը, չգիտեմ ով ոնց է գործում, բայց կասեմ Աստված ավելի գերբնական ձևի է գործում։ Նա շարունակում է բժշկել, նա շարունակում է մարդկանց բարձրացնել եւ նա հզոր է։ Սիրելիներ, մենք ունենք հաղորդում, որը կոչվում է Հիսուսի հրաշքները, Աստծո հրաշքները, նրա ձեռքը չի կարճացել։ Աստծո խոսքը ասում է, որ իմ ձեռքը չի կարճացել փրկելու, իմ ձեռքը չի կարճացել բժշկելու։ Սիրելիներ, եթե Աստծո ձեռքը չի կարճանում, իրականում նա խնդրեմ չունի, դա նշանակում է հենց հիմա Տիրոջ ձեռքը քեզ վրա է։ Պարզապես դու էլ ձեռքդ պարզի բռնի նրա ձեռքը եւ դու կլինես բժշկված, դու կլինես ազատագրված, դու կլինես երջանիկ։ Ես հենց հիմա միգուցե մենք խոսում ենք բժշկության մասին, բայց ես հենց հիմա զգում եմ ինչ որ մեկը մեզ նայում է եւ դու ունես մեծ ընտանեկան խնդրեմ, իրականում դու վիճաբաներ ես, ընտանեկան կյանք անցնում է վիճաբանությունների մեջ, իրականում թույլ տուր Հիսուսը գա, կանգնի ձեր ընտանիքի մեջ, ձեռքը պարզի ձեզ վրա եւ դու կլինեք խաղաղության մեջ, Քրիստոսի թագավորությունը կգա ձեր տանը, խնդրիր Տիրոջը եւ դու կստանաս պատասխանը։ Այսօր մենք եթերում ենք եւ մենք ունենք հրաշքների ժամանակ, որտեղ մենք վկայում ենք Տիրոջ հրաշքները։ Աստծո խոսքը ասում է նրանք հաղթեցին իրանց վկայության խոսքերով եւ չստեցին իրանց մարմինը մինչեւ մահ։ Եվ սիրելիներ, ես ուզում եմ կարդամ մի տեղ, իհարկե հրաշքի մասին տեղ եմ ուզում կարդամ։ Աստծո խոսքից Մարկոս ավետարանիչը գրում է 2-րդ գլխում, Մարկոսի 2-րդ գլուխ։ Եվ դարձյալ մտավ Կափեռնայում մի տոն օրից հետո եւ լուսացավ թե տանն է եւ շուտով շատ մարդիկ ժողովեցան մինչեւ որ տեղ չկար եւ ոչ էլ դրան մոտ եւ նա խոսում էր նրանց Աստծո խոսքը եւ գալիս էին նրա մոտ եւ մի անդամալուց էին բերում 4 մարդով վեր առած եւ երբ չկարողացան մոտենալ նրան ամբողի պատճառով այն տան ծածկը քանդեցին ուր էր Հիսուսը եւ ծածկը բանալով իջեցրին մահիճը որի վրա պառկած էր անդամալուծը Հիսուսն նրանց հավատքը տեսնելով ասեց անդամալուծին որցյակ թողված են քեզ քո մեղքերը եւ դպիրներից ոմանք այնտեղ նստած եւ իրար սրտերում միտք են անում ինչու համար սա այսպես հայոյություն է խոսում ով կարող է մեղք թողել եթե ոչ մեկ Աստված եւ Հիսուսը իր հոգի մեջ շուտով գիտած թե իրանց սրտերում այսպիսի միտք են անում եւ ասեց նրան ինչու եք ձեր սրտերում այդ բաները մտածում Որն է հեշտ անդամալուծին ասել թողված է քեզ քո մեղքերը կամ ասել վեր կաց քո մահիճը առ եւ ման եք բայց որ իմանաք որ մարդու որդին իշխանություն ունի երկրի վրա մեղքեր թողելու անդամալուծին ասեց ասում եմ քեզ վեր կաց քո մահիճը առ եւ գնա քո տունը եւ նա շուտով վեր կացավ մահիճ առավ եւ ամենի առաջ դուրս գնաց մինչեւ որ ամենքը զարմանում են եւ Աստծուն փառաբանելով ասում են երբեք այսպիսի բան չենք տեսել Սիրելիս Աստծո խոսքը ասում է որ երբեք այսպիսի բան նրանք իրականում
չեն տեսել։ Այսօր Հիսուսը նույնն է, իրականում նա բժշկում է։ Երևի դու միակ մարդն ես քո ընտանիքում, որ հիվանդ ես միգուցե, եւ դու կլինես բժշկված, մարդիկ նույնպես քեզ համար կասեն, երբեք այսպիսի բան չենք տեսել։ Այնքան նման այսօրվա մեր օրերին գրված է, ամբողջը հավաքվել է, ժողովուրդը այնքան էր հավաքում եւ դռների մոտ էլ տեղ չկար։ Մեկ-մեկ այստեղ որ կարդում մտածում եմ մեր եկեղեցու մասին, ասում Տեր Աստված իրականում մեր ծառայությունները որ հավաքում են դռների մոտ էլ տեղ չկա եւ Տերը հրաշքներ անում, որովհետեւ նա չի մահացել, նա հարություն առել։ Այսօր մենք ունենք հրաշալի վկայություն, որ մենք կարող ենք լսել այդ վկայությունը, մարդը նույն հիվանդության մեջ էր։ Ես չգիտեմ այս անդամալուծը քանի տարի էր հիվանդ էր, բայց տվյալ ազնվորությունը, որի մասին այսօր մենք կխոսանք, 6 տարի կանված է եղել տեղաշորում եւ այսպիսով ինչ պատահեց նրա հետ, մնացեք մեզ հետ, մենք եթերում ենք Քրիստոսի հրաշքները հաղորդումով։ Եվ այսպես սիրունես մեզ հետ Անահիտն ու Գոհարիկն են։ Գիտեք, մայր եւ աղջիկ։ Մենք ողջունում ենք ձեզ։ Եվ այսպեսով դուք այսօր մեզ հետ եք եւ դուք երջանիկ եք, բայց երևակ այսպես երջանիկ չէիք առաջ։ Երբ եք եկել Քրիստոսին։ 96 թվականին եկեղեցուց մի անդամ այցելեց մամայիս առաջվա գոլեգաներից էր, այցելեց մեր տուն եւ Քրիստոսի խոսքը վկայեց մեզ եւ այդ օրվանից մենք ճանաչում ենք, գիտենք Աստված կա, բայց չգիտենք ով է Հիսուսը եւ այդ օր Գայանեն մեզ վկայեց Աստծո խոսքի մասին եւ մայրս կշարունակի ինչպես էր սպասում Գայանեին, ինչպես։ Եվ բայց ձեր իրավիճակը Անահիտ ջան, սովորական իրավիճակ չէր։ Այս հիվանդությունը ինձ պատահեց 90 թվականից։ 90-ից մինչև 96 թվականը ես գանված եմ եղել անկողնում։ Ես չեմ կարողացել նստել, չեմ կարողացել կանգնել, պառկած եմ եղել եւ պառկած վիճակում չեմ կարողացել թեքվել։ Ուրեմն ինձ տանում էին ննջասենյակ, ձեռքիցս բռնած ննջասենյակ, գիշերը ննջասենյակում Գոհարիկ իմ խնամակալներ, ինքը ամեն ինչ անում էր, ինձ տվել էին առաջի կարգի հաշվանդամ, հեռախոս էին տվել ինձ, կողքից դրած, ես անշարժ մնում էի, այն որ ասում հաց ու ջուրը դնում էր կողքից, այդ նեղ ու մութ տարիներն էր Հայաստանում, Այսինքն դա այն ժամանակ որ Հայաստան ոչ լույս կար, ոչ հույս կար, ոչ ջուր։ Ոչ մի բան, ու այդ ժամանակ էր սատանան ինձ այդպիսի վիճակում մեջ էի։ Ու սպասում էի թե մեկը երբ դուռը կբացի։ Ու անշարժ մնում էի այդ վիճակում։ Այսինքն դուք ձեր հույսը չեք կորցրել։ Ուրեմն այս հիվանդությունը ինչպես եղավ։ Ես եղել եմ շատ առողջ։ Ես ընդհանրապես չէի հավատում, որ կինը կարող է պարկի։ Եկեք մի քիչ հետ գնանք։ Դուք աշխատում եք ուսուցչուհի։ Ես աշխատում եմ ուսուցչուհի դպրոցում, հարգված ուսուցչուհի եմ եղել։ Ընտանիքում հարգված։ Ձեր աշակերտներից մեր եկեղեցում կան եւ վկայում որ դուք լավ ուսուցչուհի եք եղել։ Ինձ շատ մարդ է ճանաչում։ Ինձ շատ մարդ է տեսել այդ 6 տարիներ պարկած վիճակում։ Իմ ազգու բարեկամությունն է ինձ տեսել այդ վիճակում։ Ու ամբողջ բարեկամության մեջ ասում էին, եթե Աստված կա, այդ աղջիկը ինչու կա անկողին։ Այսպիսի բաներ էին խոսում։ Այսինքն որպես լավ մարդ, ինչու՞ որպես լավ մարդ, այդ միտքով։ Ոնց մոտեցավ ձեզ հիվանդությունը, շատ կարևոր է։ Ուրեմն սկզբնական շատ առողջ, նույնիսկ ես չէի հավատում ոչ մի հիվանդությունների, ընդհանրապես մտածում էի, որ կինը պետք է ընդհանրապես չպարկի, իրավունք չունի պարկելու, այդ միտքը կար, այսինքն շատ այսպես ժիր ու կայտառ եմ եղել։ Ու 90 թվականին ոտքիս մեջ sense ցավեր սկսվեց, ու ես դպրոցում էի աշխատում այդ ժամանակ, ու այդ ցավերը կամաց ուժեղացավ։ 90 թվականին ես այդ 90 թվի խոսում։ Ու այդ ցավերը կամաց շատացավ։ Այդ տարին ես մի կեր բուլետեներով բաներով, այսպես այդ ուսումնական տարին վերջացրեցի։ Այդ ամառը ուրեմն ես պարկեցի ֆիզիոթերապևտ հիվանդանոցում, այդ ֆիզիոթերապիայի բոլոր բուժումները տարա, մի փոքր թեթևացավ ու ես նոր ուսումնական տարին գնացի դպրոց 91 թվականն էր։
ու ես դպրոցում շատ քիչ մնացի, չկարողացա ամբողջ ոտքս այսպես մի կողմով, այս աջ կողմով լրի, ոնց որ թուլացած, բան, ոտքս քաշելով եւ այլն, ու ես ընկա անկողին։ Մի 2 ամսից հետո ընկա անկողին։ Ուժեղ սաստիկ ցավեր էր իմ մոտ։ Ամբողջ ներվային համակարգս մռմռում էր ու ներքին աշխարհս ոնց որ գոռար։ Ձայն չէի անում, բայց այն որ ասма դիմանում էի, որ խայտարակ չլինեի, այսպես մի բան էր։ Ու ես ու իմ մոտ եկավ անշարժություն։ Չէի կարող որ ոչ ոտքս դրեի գետին, ոչ քայլեի, ոչ կանեի։ Հրավիրեցին մեր տունը մասաժիստ։ Եկավ մասաժիստը տան մեջ մասաժներ իր կուրսը արեց գնաց, իմ մոտ ավելի սաստկացավ այդ ցավերը։ Ինձ մի հատ տարան թերթից էինք մենք կարդացել, ուրեմն ասեղնաբուժի մոտ։ Ուրեմն 1 ամիս ինձ տարան ու բերեցին իր մոտ։ Վերջի սեանսի վերջի օրը նա ասեղնաբուժություններ անում, հետո մեջքից դեղեր էր գցում, ամբողջ մեջքից դեղեր էր գցում։ Ուրեմն վերջի սեանսի վերջի օրը, որ ինձ բերեցին տուն, ճակատագրական բան կատարվեց իմ կյանքում։ Գիշերը պարկած եմ, մեկ է տեսը, մի պրիստուպի մեջ եմ ընկել։ 2 ժամ աղջիկս վկա է, գոռացել եմ, մեռնում եմ, օգնեցեք։ Ցավից։ Գիտեք ինչ էր կատարվում։ Ամբողջ տուն, պատալոկ, այս ինչ կա որ տան մեջ, պատատվում էր, ես էլ մեջն էի պատատվում։ Ու ցավերի մեջ պատատվում եմ ամբողջ սենյակում։ Բայց բժիշկներն ասում են ձեր մոտ ինչ հիվանդություն է։ Ներվերն է, ցավում էր, մռմռում էր ամբողջ մարմինս ներվեր։ Այդ ասեղները որ խփեց, ավելի կատաղեց։ Այսինքն ասեղնաբուժությունը ձեզ ավելի տեղաշարժի մեջ գցեց։ Կատաղացրեց, ճակատագրական գիշեր էր այդ օրը իմ համար։ Մինչև շտաբօգնություն բան եկան մի քիչ, 2 ժամ մարդկային ձայն չեմ անել, մեռնում եմ, գոռոք իմ ձայնը հարևանները լսել են ու թափվել են։ Սեփական տուն ամերը բնանել չի, կբարձիրայել չի։ Ու այդպես մի քանի ժամից հետո մի քիչ հանգստացել եմ դեղորայքով ու ուղիղ 1 ամիս ես այդ դառ անկողին եմ դա համարում։ Ես այս մի կողքի ընկա։ Կարելի ասել դժողքային անկողին։ Դժողք, բայց միայն գիտակցություն սա եղել։ Հովիվ ջան, ես այս մի կողքի ընկա ուղիղ 1 ամիս բացարձակ անշարժ պարկած։ Աչքերս էլ չեմ թարթել։ Ես փառք եմ տալի ասում որ նա իմ հետ ա եղել։ Ես իրան չեմ ճանաչել, բայց ինքին եմ։ Աչքերս եթե թարթեի չկայի։ Այսպես ուղիղ այսպես մի կետում ընկած, այսպես բանում Իսպանիայում ուղիղ 1 ամիս։ Մենակ մայրս կարար ինձ այդ վիճակում խնամել ու եկավ, այն որ ասում է անշարժելի, պարզ է, ես չեմ ուզում ասել ինչպիսի խնամքել է։ Ամեն ինչ այդ դառը անկողնում ուղիղ 1 ամիս։ 1 ամսից հետո մի քիչ ինձ շարժեցին։ Ինձ որ կպնում էին, ես չէի կարող։ Ես աչքերս ոչ մի մարմինս չէի կարող թեքեի։ Այդ մի ամսից հետո մի թեթև թեքեցին։ Արդեն մի քիչ էս նստացրեցին։ Մի քանի օրից հետո էս կամած էս հենեցին ոտերս կախ։ Ու մի օր որ ուզեցան ինձ բարձրացնել իմ տեղից, ես տեսա ոչ թե անկողնում մեջ եմ, այլ օդի մեջ եմ գտնվում։ Ասեցի շատ զգուշ ինձ հետ տարեք շատ։ Սենց կամած հետ վերեցին, այդ կրիզիսային վիճակը մի ամիս է տենց անշարժ, մի 2 ամիս էլ մի փոքր իմ մահճակալի կողքից կամած շարժում էի այդքան։ Ու այդ անցավ մի քանի ամիս հենց մայիս ամիսը եկավ, այդ մայիս ամսին Կաշպերովսի եկել էր ստադիոնում սեանսներ էր անցկացնում։ Ինձ ասեցին սա էլո բժիշկ ինչ կա, քեզ տանենք։ Ուղղակի շատ ստիպեցին ու ինձ տարան։ Ես հիշում եմ այդ օրը։ Առաջի սեանս, երկրորդ 3 օրեր։ Առաջի սեանսին ոչ համար ասես բաներ չզգացի, բայց երկրորդ սեանսին ես եկա վերեցին ինձ գցեցին տունը, ես եկա մի քնի մեջ, որ քնած չէի։ Այդպիսի բան երևի չպատկերացնեք դա ինչա որ ես դա տեսել եմ, էլի։ Ես աչքերս փակ ընկած էի։ Մինչև անգամ փողոցում այն հերու փողոցում մի հատ թղկոցը իմ վրա ազդում էր։ Ես հերթապաներ էի կանգնացրել, մեկը էս մի դռան մոտ, բակի դռան մոտ, մեկը փողոցում, մեկը այն փողոց են ծայրում, մեքենաները ոչ անցնեն։ Եթե անցնում էր ես ամբողջովին գոռում, ես այդ ամբողջ օրգանիզմս խառնվում էր իրար։ Հետո այդ ստրեսից ես դուրս էի գալիս մի 6-7 ժամ հետո կամած հորանջելով, այսպես տան մեջ էս մի հատ թղկոց ու շղկոց չկա։ Մի 3 օր ես այդ տարա։ Այդ վերջի օրը որ տարա, 3-ին։ 3-րդ օրը ես այդ համավանից ստադիոնից
Ես չգիտեմ ինձ ոնց եմ բերել։ Գիտեք ինչպես էր իմ, ես գիտակցություն ունեմ, հիմա հիշում եմ դա ոնց էր։ Բավականին ամբողջ ժողովուրդը գնացել էր, ինձ էս թողել էին, ասում ինձ ձեռք չտակ։ Ու ինձ էս թևերս ընկած, ես ոնց որ անոտ տարածության մեջ կասմանանտները որ թռնում են, չէ, ես այդպիսի վիճակի մեջ օդի մեջ ինձ քաշելով գալիս, ինձ բերում, ես այդպիսի վիճակ եմ զգում, ու բերեցին որ մեքենայով դի կանգնացին, տեսա մեր փողոցում լիքը մարդիկ կան, ասում էի Աստված ջան, այս ժողովրդի դեմ ես խայտարակ չլեմ, էլի ինձ այնպես տարտուն էս մի բան, ու մեքենայից ոնց որ էլի օդի միջով Գոհարիկին ամուսնուս ասում եք ընկերքին կողքեր ու ինձ չնկատել ու ես տարանտում։ Ես մեկ րոպե կանգ առնենք, շատ անգամ միգուցե քեզ խափեն, որ էքստրասենսները քեզ կարող է օգնեն, բայց իմացեք, նրանք եթե մի բան ձեզանից չգողանան, ձեզ երբեք ոչ մի բան չեն կարող տալ։ Գիտեք, եթե հիվանդությունը վերցնենք, հիվանդությունը մարդը չի կարող իր վրա վերցնել, էքստրասենսը, եթե վերցրեց քո վրայից հիվանդությունը, ինչ պետք է անի։ Պարզա ուրիշի մեջ պետք է դրի։ Դա միայն Հիսուսն էր, որ իր վրա վերցրեց, բայց էքստրասենսը չի պատրաստվում հիվանդություն իր վրա վերցնի, բայց Հիսուս Քրիստոսը հիվանդությունները իր վրա վերցրեց։ Եվ այսպես դրանից հետո եկաք եւ 5.5 տարի դրանից հետո ես ինձ տարան, այսինքն նրանց շնորհիվ նույնպես հիվանդությունը, աստղնաբուժությունը, էքստրասենսները, ամեն ինչ իր այդ գումարած եւ վերջը դուք ընկաք տեղաշոր։ Գանվեցի անկողնում այդ ամառը ինձ տեղափոխեցին հիվանդանոց։ 45 օր ես մնացի հիվանդանոցում, ստացիոնար, ներվային բաժանմունքում, Միչայլոց ասեմ, որ շատ խելացի բժշկուհի էր, բաժնիվարիչն էր, նա ապաշխարել է Միչայլոց, ինձ բուժում, իմ մայրն էր ինձ խնամում, ես չէի կարող քայլել, ոչ մի բան, ինչ որ պատմեցի այդպիսի վիճակ էր։ Ես ասեմ ձեզ 45 օր օրական 20 գրամ բեննայից էին սրսկում, 4-ը 100-ից ավել միջմկանային, ես այդ տարի հաշվել էի, երևի Սուրբ Հոգին մի բան գիտեր, ու չգիտեմ քանի 100 հաբեր։ Այսինքն բժշկուհին ինչքան հնարավորություններ արեց, բայց որ ասում է սայլը տեղից շարժվեց։ Միչայլոց ասեմ, որ արդեն ինքը դրեց դիագնոզ, որ ծայրանդամները չեն շարժվում, ամբողջ ներվային համակարգը խանգարված է, ինքը իր մոտ ոչ մի ներվ նորմալ չի գործում, լրիվ խանգարումների մեջ է, ու ինձ այդ տարի տեկը եկավ, բժիշկները եկան ու ինձ տվեցին առաջի կարգի հաշվանդամ։ Մայրս այնպիսի օրեր էր ունենում, որ պատմում էր, որ կարծես իմ մարմինը նման այս մերյամ հալասի։ Ասում էր, այնքան ես թույլ եմ, ուղղակի երբ որ այդ ժամանակ ես 16-17 տարեկան էի, մայրիդ երբ որ քո աչքի առջև չարչարվում է, ու դու չես կարողանում մի բանով օգնել, չգիտես ինչ անել։ Մայրս օգնում էինք իրեն մի քիչ, եթե նստում էր, ուղղակի սենց բարձր ձայնով ասում էր, այնքան թույլ եմ, կարծես թե ոսկորներս իրարից փոկվում է, կարծես թե իմ հյուսվածքները թափվում է, ու չգիտեր ինչ անել, դիմել էինք ամեն ձևի մասնագետ։ Այո, սովորում էի այդ ժամանակ, եւ շատ դժվար էր եւ մեր ընտանիքի բոլոր անդամները եւ մայրս որ նշեց ստացիոնալում, ես հիշում եմ հայրս երբ որ բժշկուհի նշանակում էր իրան դեղորայք, հայրս երբ որ գնում էր դեղատնից այդ դեղերը գնելու, այնտեղ նույնիսկ դեղատան վաճառողները զարմանում էին, ասում էին այսքան դեղորայք մի անձնավորության պետք է ներարկեք։ Բայց ասեմ, որ ամեն բժշկությունից հետո ոչ մի փոփոխություն մայրիկիս մոտ չէր նկատվում, հակառակը ավելի էր խորանում ու սրվում իր բժշկությունը։ Այսպես 6 տարի հետո ձեր տուն եկավ բարի լուր։ Այո, Փառք Հիսուսի։ Եկավ մի քույրիկ։ Մեկը եկավ մեր տուն, որը այս եկեղեցուց էր, իմ դպրոցական ընկերուհիներից էր, մեր ֆիզիկայի ուսուցչուհիներից, ինքը հիվանդ պարկած էր առաջի տարիները, ես իրանից խաբար ունեի, էլի, ասում էին, որ ինքը քեզանից էլ է ծանր, գլուխը չի շարժում, բան, դրանից ես տեղեկություն չունեի երկար տարիներ, լուսադեմին մի օր էս մի հատ միտք եկավ, որ գնաս, ասենք, բան, ճաշասենյակ, զանգիր, իմացի, տես մահացած է, թե կենդանի է։ Ուրեմն ես ինձ բերեցին սենյակում, ասես ժամի 10-ն ձեռքս մոտեցրեցի հեռախոսին, որ զանգեմ, մեկ չի կարող մահացած ձեռքս։ Հովի ջան, 2 ժամից հետո մեկ լսենք մեր ճաշասենյակի դորը բացվեց, այդ ազնվորություն մտավ ներս, գարնան օրեր, ասի Գայանն է, դու ես, ասեց Անա, այդ աչքերի չես հավատում, Աստված ինձ բժշկել է, այսօր ես 1000 գործեր ունեի, ինձ ասեց վեր կաց ու գնա Անահիտի մոտ, որ Անահիտն էլ է բժշկվելու, ու ես բարի լուրը տարածելու է, որ ինքն էլ է բժշկվել ու դու էլ գնաս այս բարի լուրը տարածես բոլոր հիվանդների համար։
Միչայլոց ասեմ այդ ժամանակ ես հավատում էի, որ պետքա բժշկվեմ, բայց ես չգիտեի, Աստված ինձ բժշկե, բայց չգիտեմ ոնց։ Ու մի իր այդպես աղոթքներ եկավ, բան, ես ոչ մի բան չէի հասկանում, ապաշխարություն աղոթ ու մի օր սարսափելի եմ, որ ասեցի գամվել եմ անկողմ։ Նրանից ավելի վատ մի գիշեր եկավ վրաս։ Երևի դա սատանայի ամենավերջին հարվածները։ Գիշերը ամբողջ իմ ընտանիքը կանգնել էր ոտքի, գոհարնիշում այդ օրը։ Երևի պատրաստել էին վաղը որ պետքա թաղումը կլիներ, բարեկամներին բանին չկա այս աղջիկը, ու ես աչքերս ինչ որ կպցնում եմ, դա երազ չէր, դա տեսիլք էր, այդպիսի բան ես չեմ տեսել։ Ուրեմն ես այսպես մութ ու խավար մի տեղ ընկա, ու ամբողջ բնությունը ասենք որ տեսնում ես չէ, բուսականություն ծառեր, այդ ամբողջ բնությունը Աստված ցույց տվեց երկրի կործանումը։ Ամբողջ բնությունը, ծառերը արմատախիլ են լինում ու ցես պատատվում են, երկինքն ու երկիրը սուլում է, բուսական ու կենդանական աշխարհը լրիվ ոչնչանում են, ու մութն ու խավարը մի հատ ունեց երկնքից երկրի վրա սուլոցներ բռնկվեց ու ես մահանում եմ։ Ամբողջ բուսական ու կենդանական աշխարհը ոչնչանում է ու ես էլ մահանում եմ։ Ոտքերից սկսեց գնալ։ Ոնց որ բնությունն է գնում, բուսական աշխարհն է գնում ու ես էլ եմ գնում, գնաց հասավ այստեղ։ Արդեն ընկնում եմ։ Ու այդ ժամանակ հայ մեր որ երկնքում ես, սկսվեց։ Ուրեմն պատկերացրեք այդ մոմենտը։ Հենց բերանս հայ մեր որ երկնքում ես, ու այդ ժամանակ մարմինս ուղղվում է։ Խավար անցնում է, սուլոցները դադարում են։ Ամբողջ բուսական ու կենդանա ծառերը կանգնում են, լույսն է գալիս, խավարը գնում է, գոռոցները երկնքի ու երկրի դանդաղում են մինչև ու ես ավելի եմ առոգանության, հայ մեր որ երկնքում ես սուրբ լինի քո անունը երկրես ես առոգանության դպրոցում սովորած մի լավ արտաս, մինչև վերջաց, հա, ուրեմն գեղեցիկ կանգնում եմ, որտեղ կանգնում եմ, այս չրաղվալ լույսերը մի հատ զալի մեջ եմ կանգնած, դա երևի եկեղեցին էր։ Ու ամբողջ բուսական ու կենդանական աշխարհ խաղաղվել են ու տեսնեմ այն կողմից մարդիկ մտնում են ներս, այն կողմից ես այս կողմի դրան մոտ եմ կանգ, մտնում են այդ չրաղման այդ լույսերի մեջ մտնում են ու թակ ու թրիփ մարդիկ գալիս են, գոռում են մենք փրկվեցինք աշխարհի կործանումից, եկեք սեղանները գցենք ու բաժակներ վերցնենք, խմենք մեր վերածնունդի կենացը։ Ձեր մոտ հոգևոր տեսիլք է իրականում եղել։ Ու ես բարձել եմ Հովիվ ջան, դրանց հետ փաթաթվել եմ, ով գալիս էր ողջակուրվում էր, ու ասում էր մենք վերածնվեցինք, աշխարհի կործանումից փրկվեցինք։ Ու ես իրանց հետ սեղան նստեցի ու մի քիչ հետո ես դուրս եմ գալիս, ասում եմ լավ գնամ իմ տունը։ Ես այս դուրը բարձում եմ, որ ասի գնամ այն կողմից, երբ շփոթվեմ, որ կողմից եկել եմ, այն կողմից գնամ։ Ու այսպես այն կողմից ես գնացի, մեկը տեսնեմ, ասում ես որտեղ եմ գտնվում, ես իմ Երևանն է, մի հատ մարդ չկա, մի բան չկա։ Դարձին դուք հոգում եք տեսնում։ Ու էդ էլ մի քիչ հետո տեսա երկու հոգի պատշգամից ես կանգնեն նայում եմ, կանգնած են ամուսիններ ու հայերեն խոսեցին։ Ահա ասեցի իմ վերածնված Երևանն է, ես գտնվում եմ Երևանում։ Ու այդպես արթնացա, ես տեսա նույն ծանր վիճակի մեջ եմ ու սկսեցի վաղ կես, հայ մեր որ երկնքում ես սուրբ աղոթեցի, մի քիչ էլ աղոթեցի, չեմ ուզում ոչ մեկին ոչ մի բան։ Ու ես հենց լույսը բացվեց, լուսադեմներ դա ու շատ բարձր ձայնով ես առողջանում եմ։ Դուք զգացիք ու ձեր առողջությունը։ Ես առողջանում եմ, ով մտնում ու դուրս էր գալիս, ես առողջանում եմ։ Ու այդպես օրեից մի օր Գայանեի հետ ու մի օր շատ ծանր էի, մի կերպ քաշ տալով ասես կարող ես գալ այնտեղ։ Այդ օրը ես հիշում եմ այդ օրը Բագրատներ քարոզում դուք Մոսկվայում էի գտնվում ու ինձ տարան առաջ աղոթեցին, բան ես չէի կարող հետ գայի, կպած մնացի այդ առաջի մասում ես կպած ու երբ որ ծառայությունը վերջացավ Բագրատը եկավ ասես խփեց թիկունքից, ասես տիկինք որ դուք եկել եք այստեղ հավատքով, դուք մեկ ամսից հետո այս բեմի վրա դուք ձեր առողջության վկայությունը տալիս եք, ուղիղ մեկ ամիս տևեցի։ Հաջորդ ծառայության ժամանակ արդեն բովիվը եկե գորած sense ովքեր են վկայում, ես չգիտեի վկայությանը մեկ է, sense կիսա լավացած էի։ Ու մեկը տեսա ես պետքա վկայեմ, ասի Աստված ջան, ես լավացել եմ, պետք է վկայեմ։ Հենց որ լրիվ առողջ էի։ Այդ ծառայության ժամանակ ես զգացի 6 տարի առաջ ինչպիսի առողջություն է։ Ես sense գոհար ես առողջ եմ, գոռում եմ, փառաբանում եմ, ես sense գոռում եմ ծառայության ժամանակ ու մեկ էլ հովիվ ընդեղից ասում ովքեր են ուզում վկայեն։ Հենց որ ես ուզեցի վկայություն, ասեցի, ահա ուրեմն իմ օրնա ես գնացի այսօր ամբողջ մարմինս հինե եկավ այդ ժամանակ։ Ես ասեցի լավ, ուրեմն ես քո բեմի վրա եմ քո թաղումը անելու, հիվանդություն, հենց բեմի վրա։ Ուրեմն սատանան միտք կա տալի։ Դու աստիճանների վրա ընես կընկնես, որ կլնես խայտարակ։
Դու ո՞նց ես այնտեղ քայլելու։ Լավ ասեցի, հենց քո ինատու սատանա ջան։ Ես քո Հիսուս Քրիստոսով կգնանք ու բեմի վրա քո թաղումը կանենք։ Ու ես որ բարձրացա բեմ, այնտեղ էլի ծանոթներից կային ու այդ օրը հիշում են։ Ասում են ինքան համարձակ էի քայլում։ Ասում են եթե մի քիչ թողնեի Քրիստոսը կփախներ։ Քրիստոսի ուժով ու զորությամբ, եթե հիշում եք այդ վկայությունը, մեջիցս դա Սուրբ Հոգին էր գոռում։ Թափ էր տալիս, որ հետ գա։ Ես Սուրբ Հոգին մեջիցս ավելի համարձակությամբ ասեցի, որ այդպես է, հենց այս բեմի վրա քո առաջի կարգը, քո երկրորդ կարգը, լրիվ ջնջում եմ Հիսուս Քրիստոսով եւ այսուհետեւ ես առողջ եմ։ Եվ այսպիսով սիրելիներս 6 տարի մարդը գանված էր։ Նա խոսում այդպես, բայց իրականում ես մտածում միայն կհասկանան այն մարդը, ովքեր ինչ որ ժամանակ գանված են եղել տեղաշորի մեջ։ Եվ այսպիսով 6 տարի տեղաշորը, դա գիտեք 6 օր չի, դա 6 շաբաթ չի, դա 6 ամիս չի, դա 6 տարի է, կարելի ասել մարդը կկորցներ հույսը եւ կհանձնվեր։ Բայց նա իրականում օրերից մի օր հավատացել է Հիսուս Քրիստոսին եւ Հիսուս Քրիստոսի ձեռքը չի կարճացել օգնել նրան։ Այսօր նա կենթանի է, նա առողջ է, նա վազում է եւ քարոզում ավետարանը։ Նրա ընտանիքը ծառայում է Աստծուն, իհարկե իր դուստրի հետ միասին, դուստրը իր աշխատում էր, մայրիկին էր օգնում, բայց այսօր նա Աստծուն է փառավորում։ Եղեք օրհնված, այդ նույն բանը ձեզ է սպասում։ Հիսուսը նույնն է այսօր, երեք այսօր եւ հավիտյան։ Մենք սպասում ենք ձեր նամակներին, ձեր վկայություններին, աղոթեք մեկը մյուսի համար։ Իրականում ամենամեծ հրաշքները կատարվում են, երբ որ եկեղեցին մեկը մյուսի համար աղոթում է։ Գնացեք, աղոթեք մարդկանց համար, երբեք չվախենաք, Տերը օրհնում է ձեր ձեռքերը։ Ամեն։ Книга Артура Симоняна «Семья» может быть полезна любой семье, независимо от ее национальной принадлежности. Основателем и создателем семьи является всемогущий Бог. Брак – это механизм, с которым человек должен быть знаком. И не только знаком, он также должен научиться владеть им. Данная книга охватывает такие темы, как «Что есть семья?», брак и выбор, служение мужчины в семье, служение женщины в семье, воспитание детей и их обязанности. Артур Симонян «Семья». «Титаник». Сегодня более чем когда-либо заметно, что человечество нуждается в спасении. Каждый человек, кем бы он ни являлся, нуждается в спасении от чего-либо. Один от болезни, второй от ссор и раздоров, третий от тюрьмы и ада. Человек должен быть спасен, и сегодня спасение достигло нас. Книга Артура Симоняна «Титаник» показывает нам путь спасения. Դուք կարող եք գրել մեզ հետևյալ հասցեով 375 010 Հայաստան, Երևան, abonentային արկղ 18, կյանքի խոսք եկեղեցի կամ էլեկտրոնային փոստի միջոցով tvshnik@volarm.org Ինտերնետային կայքի հասցեն է www.volarm.org